Հեթում առաջինի եւ մյուս բոլոր մեր թագավորների պարագայում նրանց դրամների վրա, նրանց կնիքների, մակագրությունների վրա նշված է թագավոր հայոց։ Հայոցը մեծատառ էր գրվում եւ կարելի էր հասկանալ եւ համահայկական նշանակությամբ հայերի փաստորեն թագավոր եւ Հայաստանի թագավոր միևնույն ժամանակ։ Դա ըստ էության երբեմնի թագավոր հայոց մեծաց տիտղոսի կրճատված տարբերակներ, այսինքն Մեծ Հայքի թագավոր եւ ըստ էության նշանակում էր Հայաստանի թագավոր նախ եւ առաջ։ Հենց Վաչուտյան իշխանական ընտանիքի ներկայացուցիչներն են դիմավորել հայոց թագավորին, ով մեկնում էր Հայաստանի տարածքով դեպի Միջին Ասիա, այստեղ մոնղոլական տերության մայրաքաղաք Կարակորումում հանդիպելու իրենց Մանգու մեծ խանի հետ, կնքելու նրա հետ պայմանագիր, որով դառնալու էին Կիլիկյան Հայաստանը մոնղոլական տերությունը դաշնակիցներ։ Այս ճանապարհին նա փաստորեն գաղտնի հանդիպում է ունեցել մեկնելիս եւ նաեւ վերադարձին նույնպես, եւ հայ իշխաններին շատ հետաքրքիր էր, թե ինչ է սպասվում բուն Հայաստանում իրենց, ինչպես կարող են իրենք դիրքավորվել մոնղոլական տերության ներսում, ինչ ակնկալիքներ կարող են ունենալ հետագայում, եւ այս առումով նրանց համար հետագա քաղաքական եւ նաեւ ինչու ոչ հոգեւոր գործունեության ուղենիշներ կարող էր տալ թագավորի հետ հանդիպումը։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։